6 ամիսը կրկին անգամ բավարար ժամանակ էր, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ խնդիրներ ունենք նոր միասնական տոմսային համակարգի հետ կապված, եւ նաեւ բավարար ժամանակ էր, որպեսզի հասկանանք, որ երևանցիները ընդհանուր առմամբ գերակշիռ մեծամասնությունը շատ պատասխանատու է վերաբերում տրանսպորտային վճարումներին եւ վավերականացմանը, բայց նաև ունենք քաղաքացիներ, ովքեր որ մտածում են, միգուցե որ եկել է, այսպես ասած, անվճար տրանսպորտային երթևեկության ժամանակը, հարգելի քաղաքացիներ, այդ ժամանակը ավարտվում է եւ հատուկ ուզում եմ նախազգուշացնել, որպեսզի հետո նաեւ այդ այսպես ասած մեծ բողոքները չլինեն, բա ինչի է այսպես եղավ, օրենսդրական փաթեթ է քննարկվելու վաղը ազգային ժողովում, որով որ արդեն նախատեսվում է հստակ տուգանք տրանսպորտային միջոցից օգտվելիս չվճարելու, չիդենտիֆիկացնելու, չվավերականացնելու համար եւ մենք իհարկե որոշ ժամանակ այս տեղեկատվական արշավը կիրականացնենք, բայց ինչ որ մի փուլից կսկսվի նաեւ տուգանվելը, կսկսվեն նաեւ տուգանվել այն մարդիկ, ովքեր որ չեն վճարում տրանսպորտից օգտվելու համար։ Եվ ես անկեղծ ասած շատ անկեղծ ասած, շատ տպավորված եմ ընդհանուր առմամբ առանց փաստացի որևէ նմանատիպ պատժի գործիք կիրառելու մեր քաղաքացիների բարձր պատասխանատվության, որովհետև կրկնեմ, գերակշիռ մեծամասնությունը պատասխանատու ձևով իրականացնում է վճարումները եւ վալիդացիաները նույնպես իրականացում է։ Բայց երկրորդ հարցն է մնում, պարոն Գրիգորյան, երբ ենք ունենալու երկրորդ վալիդատորները ավտոբուսներում։ Պարոն քաղաքապետ, նախատեսվում է մինչև հուլիս ամսվա վերջ ավարտել, ես ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել, որ այնպես չի, որ այսօր որևէ շարժակազմում չկա, այսինքն ման մագնիշի ավտոբուսները ամբողջությամբ կառավարված են երկրորդ վալիդատորով եւ ժոնգտոնգ ավտոբուսների մի մասը, հիմա հստակ թիվը չսխալվելու համար չնշեմ, հաջորդ կարող եմ զեկուցել, բայց ամբողջությամբ նախատեսում ենք ավարտել մինչև հուլիս ամսվա վերջ։ Ես եթե թույլ տաք մի հավելում էլ անեմ ձեր ասածին, ինչ վերաբերում է բողոքներին, ես կարծում եմ, որ հիմա այդ մասով առկա է մի հատ արդարացի բողոք, դա վճարող քաղաքացիների բողոքն է, այս սանկցիայի բացակայությամբ չվճարող քաղաքացիների համար, այլ բողոք օբյեկտիվ ես չեմ տեսնում ու չեմ կանխատեսում, ճիշտն ասած։ Շնորհակալ եմ եւ այդ բողոքը շատ արդարացի է, որովհետեւ այդ վճարումները ամբողջությամբ ուղղվում են մեր տրանսպորտային ոլորտի զարգացմանը, ուղղվում են նոր ավտոբուսների գնմանը, նոր տրոլեյբուսների գնմանը եւ երբ որ չկան այդ վճարումները կամ որոշ չափով պակաս են այդ վճարումները, համապատասխան չափով հավաքագրումը պակաս լինելու պարագայում ինչ որ բաներ հնարավորություն չի լինում գնել, փոխել, ավելացնել։ Եվ եթե մենք այնուամենայնիվ ուզում ենք այս տեսակ ռելսերի վրա մնալ, այսինքն փոփոխությունների ռելսերի, որ ինչ որ պարբերականությամբ մեր տրանսպորտային միջոցները փոխվում են, թարմանում են, դառնում են էլեկտրական, դառնում են ավելի լավ, ավելի որակյալը, հարգելի քաղաքացիներ, սիրելի երևանցիներ, մասնավորապես տրանսպորտի համար չվճարող սիրելի երևանցիներ, խնդրում եմ վճարեք ձեր տրանսպորտային ուղևորափոխադրման համար։